Ճանապարհային ոստիկանությունը սեպտեմբերի 1-ից անցնում է ուժեղացված ծառայության։ Այս կապակցությամբ օգոստոսի 30-ին տեղի ունեցավ ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի և ուղեկցող սպայական վաշտի շարային ստուգատես։ Ճանապարհային ոստիկանության պետ Եգոր Կարապետյանն ու ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ Նորիկ Սարգսյանը ստուգեցին անձնակազմի համազգեստը, ծառայության համար անհրաժեշտ պարագաները, տեսախցիկները, մեքենաների սարքինությունը, կատարվեցին վերջին ճշտումները, տրվեցին համապատասխանեցություններ։ Հարգելի քաղաքացիներ, սկսվում է 2017-18 թվականի ուսումնական տարին։ Ճանապարհային ոստիկանությունը դեռևս 20 օր առաջ նախապատրաստական աշխատանքներ է իրականացրել ուսումնական տարվա կապակցությամբ։ Հանդիպելով դպրոցների տնօրենների հետ, տեղի են ունեցել քննարկումներ, դպրոցամերձ տարածքներում իրականացվել է գծանշումներ, թարմացվել են նոր գծանշումներով, փոխարինվել են 5 ճանապարհային նշանները նորով։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հանձնարարությամբ ճանապարհային ոստիկանությունը անցնում է ուժեղացված ծառայության 1-ամսյակի։ Ճանապարհային ոստիկանության կարգախմբերը ծառայություն կիրականացնեն դպրոցամերձ տարածքներում։ Հարգելի քաղաքացիներ, ծնողներ, ուսուցիչներ, ուշադիր եղեք երեխաների նկատմամբ։